Երեկվա հետ ՊԲ տնօրենների խորհրդի նախագահի հայտարարության վերաբերյալ ձեզ հայտնեմ, որ դերություն է ուղարկվել հանձնաժողով էներգոբալանսի բաշխման արդյունքում առաջացած 3.6 միլիարդ դրամը օգտագործելու համար, որպեսզի սակագինի իջնի, ինչին կարճ ասած մերժում էր եկել։ Իմիջիալոց այդ առաջարկը մենք արել ենք մինչև Սամվել Կարապետյանի կալանքի տակ հայտնվելը։ Ես օֆիցիալ հայտարարում եմ, որ Տաշիր կապիտալը պնդում է այս պահին կատարել սակագնի իջեցում եւ մեր ժողովրդին էլ ուղղակի տեղյակ եմ պահում, որ դա լինելու է միայն եւ միայն Տաշիր կապիտալի Սամվել Կարապետյանի շահույթի հաշվին։ Մենք պնդում ենք, խնդրում եմ դուք էլ մեզ աջակցեք, պնդում ենք, որպեսզի շատ արագ կատարվի այդ փոփոխությունը եւ սակագնի իջեցում տեղ ունենա, հաշվի առնելով, որ մեր ազգաբնակությունը րոպե առաջ, օր առաջ պետք է ավելի էժան սակագնով այսպես վճարի։ Այնտեղ նամակի մեջ նշված էր տարվա վերջ կներվերանայինք, տարվա վերջին մնացել է 2 ամիս, իմիջիալոց ասեմ, այս 2 ամիսը ձմեռվա ամիսները գիտեք, որ շատ է հոսանք ծախսվում։ Շատ ավելի լավ հիմա արեք, որպեսզի այս շատ ծախսած հոսանքի համար ավելի քիչ վճարվի, որոշակի չափով զսպվի բեռը ժողովրդի համար։ Հիմա պնդում եմ ես հիմա որպես Տաշիր կապիտալի, այսպես ասեմ, ներկայացուցիչ պնդում եմ, որպեսզի հիմա արվի, արդեն 6 միլիարդից ավել միայն հեծու ունի դրական բալանս։